Երբ Լիբանան եկա, ինձի մի քանիներ ասին, որ այս Լիբանանի փորձանքը հետդ բերիր. Եթե այդպես է, վաղը մեկնիմ, որպես Լիբանանի խաղաղությունը գտնի. Շատ լավ, լավ եք այս արդու. Գիտեք, պեմը եպ գենամ, ամեն թեմ կտեսնեմ ես, մեկը պամը չի գնարձած գել։ Այսօրվա նյութս Աստծո ծառայել է, Աստծո ծառայել։ Ծառայեցեք դեր օջը ուրախությամբ, անոր առջև եկեք ծնծությամբ։ Ինչ կնշանակե Աստծո ծառայել։ Աստծո ծառայելը ուրգեգը սկսի, ինչ է մենագետը։ Ինչու Աստծո պետք է ծառայենք, ուր պետք է ծառայենք, ինչ պետք է լա մեր ծառայության շարժարիթը, ինչ բան մեզ պետք է մղե, որ Աստծո ծառայենք, ինչ պայմաններու մեջ պետք է ծառայենք, արևոտ օրերուն, պայծառ օրերուն, անսևոտ օրերուն, մինչև երբ պետք է ծառայենք Աստծո։ Ինչ է դարբերությունը գամավոր ծառայության և Աստծո սերեն մղյալ ծառայության։ Որքան լուրջի կառնեմ եկեղեցիի մեջ իմ ծառայությունս, ընդգծեմ, որքան լուրջի կառնեմ իմ ծառայությունս դերոջը դանը մեջ, ըլլա գիրակնորյա, ըլլա բադանյաց, երդասարտած, քույրերու և ընդհանուր ծառայություններ, որպես առաջնորդ, որպես սեղաններու ծառայող և ամենանհետին ծառայությունը, որքան լուրջի կառնեմ։ Եվ ավելի կարևոր է, որքան լուրջի կառնեմ իմ վատնած ժամերս, օրերս, շաբաթներս, ամիսներս և դարիներս։ Գմտահոգվիմ, որ կյանքը գսահի, կանցնի և գերթա, և դագավին ես օր մը պիտի ծառայեմ։ 130-րդ երգը գսե, պետք է բարապ ցերքով ելնեմ, փրկչիս առջև թանգակին, օր միսկ անոր ծառայած չեմ, փառք բերած չեմ իր անվան, պետք է բարապ ցերքով ելնեմ, փրկչիս առջև ամոթով, հոգի մանգամ ես շահած չեմ, ողջունելու ձայն անով։ Սակայն առաջին գետս ամեն բանի առաջ հետևյալն է, որ ձեր ուշադրության գուզեմ հանձնել այդալ։ Եղբայրներ, քույրեր, նախ պետք է ըմբռնենք, թե որու գծառայենք, որու գծառայենք, Անկյոթակուհին գծառայենք, Լիբանանի նախագահին գծառայենք, վարչապետին գծառայենք, Դենմարկի թագավորին գծառայենք, բահմը անդրադարձի, բահմը մտածի, ով է այն Աստվածը, որուն ես պետք է ծառայեմ, ինչ չափով կճանշնամ այն Աստվածը, որու ես պետք է ծառայեմ, որքան արժեք ունի Աստված քեզի համար, ինչ է քո սրդիտ մեջ Աստծո հանդեպ ունեցած այդ թիրքավորումը, ինչ արժեք կուտաս Աստծո, բղինց է Աստված, արձատ է, ոսկի է, ատամանտ է, ինչ է սրդիտ մեջ, ով է Աստված, իր խոսքերը, պատվերները, որքան գսիրես,
իր հետ ժամանակ անցնելը հաճույք է, առանձնացնորում է, ուրախություն է։ Անոր համար Եսայի մարգարեն 40-րդ գլխում մեջ ժողովրդին կհարցնե. Թուք զիս որու գնմանցնեք։ Ձեր մտքի մեջ ի՞նչ քաղափար ունիք իմ նկատմամբս։ Գիտեք որքան կարևոր է այս ըմբռնումը։ Մենք որ հասկանանք ով է Աստված, մեր բոլոր ծառայության շարժարիտը, պապակը լման կփոխվի։ Մեր ծառայության պապակը նվիրումը հոժարությունը, զոհողությունը գաղյալ է, թե ես այս Աստվածը որքան կճանչնամ և ինչ տեսակի հարաբերություն ունիմ իր հետը։ Հիմա, եթե հարցումը ընեմ և ասեմ, այս առավոտ, այս դունը չեգած, քանի երկվարգյանով է սկսիմ, երկվարգյան, վարգյան, Աստծո է ժամանակ անցուցիր, Սուրբ Գիրք բացիր, գարտացիր, աղոթեցիր, հոգևոր կյանքի ամենեն հիմնական, դարրական բանը ըրիր, եթե Աստծո զավակ ես։ Եթե Աստծո զավակ չես, ադի ուրիշ է չէ։ Ինչպես ես պիտի գարենամ ծառայել Աստծոմը, որու հետ ժամանակ անցնելու ժամանակ չունիմ, պապակ չունիմ, լավ, ինչու գաբրինք, ինչու հոգևոր կյանք կսենք, եթե հոգևոր կյանք չի գա, հոգևոր կյանք չսենք, ասենք աշխարհի կյանք, անցողական կյանք, անում մդուր։ Բայց որքան թյուրին է ծառայել անցիմը, որդուն շատ շատ գսիրես։ Քո սրդիտ մեջ մեծ դեղ ունի, շատ մեծ, անոր ծառայելը դժվար է, քաչալերության պետք ունիս, որ ծառայես մեկումը, որ գսիրես։ Ինչ մեծ բարձանք է ծառայել մեկումը, որ հզոր է, ամենագարող է, քերիշխան է, թագավոր թագավորած է, ըստեղծիչը դե, քեզ խնամողն է, քեզ առաջնորդողն է։ Վեցայրուր 51-րդ երգը, որ հաջող գերքենք, ինչ կսե։ Գծարայեմ ես այսօր փրչիմը, որ մերավ ներողություն հարյավ։ Գիտեմ նստած է կովնհոր ու գաբրի արդ իրավ։ Եթե գսե, քալե ինձ հետ, խոսե ինձ հետ, գյանքի ճամփուն վրա, գաբրի, գաբրի, որ դամ ես փրկություն, ինչպես գիտեմ, որ գաբրի, նա գաբրի մեջս, ահա։ Քանի անգամ երկած ես ասի երկը, այս է այն Աստվածը, որութուն պետք է ծառայես։ Ուրեմն երկրորդ կետս է, ծառայությունս նախ իմ սրդիս մեջ կսկսի, որևէ մեկ ծառայություն սրդիս մեջ են ձագում գարնե։ Նախ իմ սրդիս մեջ երկ պետք է ըլլա, փարապանություն պետք է ըլլա, բաշտամունք պետք է ըլլա։ Նախ իմ սրդիս մեջ Աստված բոլոր սիրտս քրավողը պետք է ըլլա, քահագալ իշխանը պետք է ըլլա, և զայն պետք է սիրեմ բոլոր մտքովս, սրդովս, հոգիովս, զորությունովս, անցովս։ Սրդենգը սկսի ծառայելը։ Հիսուսի խոսքերում պես, պետք է մտնեմ իմ ներքին սենյակս, թուրը կոցեմ իմ ետևես, և զնգաչոգ աղոտքով, Աստվածաշունչի ընթերցանությունով, երկով, փարապանությունով, այդ ներգայության մեջ պետք է անցնեմ իմ ժամանակս։ Այս է սրդի ծառայությունը, ծառայությունը աս գետենգը սկսի։ Եվ այդ ներգայության են դուրս ելած, ծառայությունը ամենամեծ ուրախությունը կթարնա։
Ոչ հերացայնի պետք ունիս, ոչ քաչալերության պետք ունիս, ոչ այցելության պետք ունիս, քանի որ այդ ներգայության մեջ, որով որ պիտի զարայես, քեզի հանդիպած է, անով լեցված ես և անոր զորությունով ճամփագել ես։ Աննա Մարգարեուհին, որբևարի երգսե, Ուգասի երկրորդ գլխու մեջ, 84 տարեկան դաջարեն չեր զատվեր, մտի գրեք, հաբա, ձոմով և աղոտկով ծառայություն կներ գիշեր ու ցորեկ։ Ինչ սուրքրային է, երբ տուն օրը Աստծո հետ անցուցած ես, և մեկը հարցնե, ինչ հրիր այսօր, այսօր ոչ վազեցի, ոչ կրտնեցա, ոչ մեգումը պարի կրի, պամը չրի, հապա ինչ հրիր, ձոմով, աղոտկով Աստծո ծառայեցի, առաջին զարմացող հավատացյալը գլա, կսե անիկա նորմալ չէ, մարմնավոր հավատացյալ չի հասկնա, անի նորմալ չէ գսե, ձոմով, աղոտկով Աստծո ծառայել չլա, մեր քիծա ծառայությունը օդը ձեզել է, օդի մեջ վազել է, աննպատակ վազել է, և ադիկա ծառայություն կնա սերվիր, Հիսուս սսա Մարթա, Մարթա, դու շատ բաներու համար հոգնելով գդակնավիս, գվազես, գոգնիս, պիլավին դագը արավ, ասիկա չի հասա, պուրը չաշխադիր, Մարթա, Մարթա, դերդը ինչ է Մարթա։ Քեզի մեկ պան պետք է, երկու պան չէ, մեկ պան, մեկ պան։ Հիսուսի բերնեն գել այս խոսքը, մեկ պան պետք է, Մարիամ այն աղեկ բաժինը ընդրեց, և իրեն մի քանի ամիս պիտի դամ այս աղեկ բաժինը, դարիմը, երկու դարի, որ իրմե պիտի չառնվի։ Եղբայրներ, քույրեր, Աստծո ծառայելը խոհանոցեն չսկսիր, Աստծո ծառայելը Հիսուսի ոտքերեն կսկսի։ Եթե դու Հիսուսի ոտքերուն կողմ նստող չես, քանի որ շատ սպաղ ենք, այնքան սպաղ, որ կարծեք բոլոր երկիրը պիտի կառավարենք, և ժամանակ չունենք, այդ ժամանակ Աստծո ծառայելը բացարձակ իմաստ չունենար։ Դարձյալ մեր ծառայությունը, ուրեմն նախ ըմբռնում, որ ու կծառայես, ծառայությունը սրդիդ մեջ կսկսի, և հաջորդ շրջակիցը ծառայությունը ընտանիքիդ մեջ։ Մենք ընտանիք ասելով վրային չանցնենք։ Հեսուսավ ես ու իմ դունս Եհովան պիտի բաշտենք, հայերենի մեջ պիտի բաշտենք, տարբեր լեզուներու մեջ կսե, ես ու իմ դունս Եհովայի պիտի ծառայենք, ընտանեկան ծառայություն, ավադացյալին ընտանիքի մեջ միասին աղոթելը, երկելը, դերը պարապանելը, ազո խոսը գարտալը, զիրար սիրելը ընտանիքի մեջ Աստծո ծառայություն է։ Փոխադարձ հարգանք, իրարու ծառայություն, իրարու հնազանդիլ, այս բոլորին յետին համարներ կան։ Հոգևոր և ֆիզիկական պետքերը հայթայթել, հայրը որպես դան քահանան, իր քահանայությունը գնե, ընտանիքը չորս կողմը կհավաքե, զավակները չորս կողմը, Աստծո խոսքը կբացվի, այս է սրբազան ծառայությունը։ Դեր և դիգին հարգանք իրարու, այրեր սիրեցեք ձեր գիները, ընտանիքի ծառայություն, ընտանիքի մեծ ծառայություն։ Օրը զույգը պապակեցան զիս տեսնել, որոշ դժվարություններու համար, և այդ դժվարություններու մեջ գեդերը մեկը այս էր, գոհագիցը գսե, գինը գսե, ներողություն, ամուսինը գսե, իրեն գսեմ, կավատմը չուր պեր ինձի, չի պերեր,
ամուսինին գնգանգսեմ, ինչու ամուսինիդ քավատը ջուր չես տանիր, քանի որ գսե ինձի գենտանի անունով կգանչի, հավատացյալ։ Ասի, բայց ասած գենտանի չէ, ասի, ուրիշ մեկն է, ասի, գին է, ասի, այսինքն աչքերը դգար է, չի տեսնել, որ չես կնագոր զանազանել, որ ասի, այդ գենտանին չէ։ Ընդանեկան սեր, ընդանիքի մեջ Աստծո ծառայել, սիրելով, փոխադարձ հարգանք, ձնող, զավակ, զավակ, ձնող, պարապանություն, բաշտամունք, շատերո համար բաշտամունքը միայն այս է, գսխալիք եղբայր ներքույրեր, բաշտամունքը դունեն գսկսի, դունի մեջ Աստծո ծառայել։ Ծառայություն աշխարի մեջ, ի՞նչ է մեր ծառայություն աշխարի մեջ, ամեն բանի առաջ եկեղեցին ծառայություն այս աշխարի մեջ ավետարանը հրճագել է, ավետարանը քարոզել, Աստծո խոսքը հրճագել, հոգիներ շահիլ, այս է եկեղեցին ծառայությունը աշխարի մեջ։ Եվ ասկի ավելի սուրբ, սրբազան ծառայություն չի գրնալլալ։ Եվ ասոր գհաչորդ է ընկերային ծառայությունները, հիվանդներ այցելելը, ձերանոցներ այցելելը, փանդերը այցելելը։ Ժամանակին այս եկեղեցի մեջ երկու եղբայրներ կային, որ փանդերը կայցելեին, ավետարանը կդարածեին։ Անոսը մեկը երկինքն է, մյուսը դագավին մեր մեջ է։ Գարոդյալներուն հասնիլ, թերթիկ ծրվել, Փառք Աստծո, որ մեր ավանդությունները կշարունակվին, Լիբանան, Դամասկոս, Զադիգին, թերթիկներ կդվվի, կծրվվի։ Ինչ վեհ ծառայություն է, երդասարդ երդասարդույներ, առնել այդ թերթիկները և ծրվել, ո՞ր է մեկ ժամանակ, ո՞ր է մեկ օր, ծառայություն, հրամեցեք, ծառայություն Աստծո, բայց վերադառնամ առաջին գետին, նախ այս մտքիս մեջ եթե չի դեղավորվի, չհասկնամ, չմփռնեմ, թե ով է Աստված և որու կծառայեմ ես, մյուս բոլորը կփլի և իմաստ չստանար։ Անոր համար ծառայելը ծանրություն է շատերուն համար, փեր է, հոգնություն է, դժվարություն է, Աստծո ծառայելը, մի դե հրես, հրմշտգես, բայց եղբայրներ քույրեր, եթե թուն մեկը կսիրես, քո Աստվածդ կսիրես, ամնի պես թևեր գարնես, կթրջիս ծառայելու համար, մեկը չի գնարգեցներ քեզի։ Ծառայություն եկեղեցիի մեջ, Աստծո ընտանիքի մեջ, աշխարի վրա եկեղեցին ամենաքեղեցիկ ընտանիքն է։ Աստված այնքան քեղեցիկ գաղափար մղացած է, որ եկեղեցին աշխարի վրա հաստատ է։ Քրիստոսի եկեղեցի մեջ ծառայության օրինակը, չափանիշը Հիսուս Քրիստոս է։ Լավ որ մենք չենք, մեր դգարություններով, ցախողություններով մենք երբեք օրինակ չենք կնարելալ։ Մեր սխալները ավելի շատ է, քան թե մեր չիտակ գործերը, քանի որ փնությամբ մենք մեղավոր ենք, գփրգվինք, փրգված մեղավոր ենք, բայց սիրտը նորեն ամեն բանը ավելի չար ու խաբեբա է, նորեն կխաբվինք, նորեն կխոդորինք։ Հիսուս Քրիստոս սիրեց իր եկեղեցին, իր անցը դվավ եկեղեցին համար, մատնեց կսե, զոհվեցամ։ Եվ այս հաջորդող համարները, որ պիտի գարտամ, երբեք չեմ հասկացած, ոչ էլ այս մարմնի մեջ, այս մտքով պիտի հասկանամ, քանի որ մենք սահմանափակ արարածներ ենք,
Սուրբ ոգին քիչը կամ շատ կգնա հայտնել, սորվեցնել, բայց նայեցեք, Հիսուս ասավ, քիչ առաջ գարտացինք, որդի մարդո չեգավ ծառայություն ընդունելու, հապա ծառայելու։ Ասիկա թյուրին համար չէ։ Երկինքի ու երկիր ստեղծիչը, պարքի բադիվի արժանին, գսե, որ ես մի խորիկ, որ ես ագնգալություններ ունիմ, որ թուք իմ շուրջը ստարնակ, որ այսն եք, այնն եք, ես ոչ մեկ ագնգալություն ունիմ, հապա ես եկա, որ ձեզի ծառայեմ։ Մենք ուրիշ հասարակ լեզվով գսեն, Հիսուս ասավ, ես աղա չեմ, ես ծառայեմ։ Ես եկա, որ դամ, ես եկա, որ զոհվիմ։ Դարիների ընթացքին շատ հավատացյալները լսած եմ, և դա գավիմ պիտի լսեմ, հովիվ եղբայր, նեղված եմ քեզ մե, հրա մեկ ուրս եղբայրս, պատրաստ եմ ներողություն խնդրելու, ինչ են նեղվերես, խոսիր նայեմ, ինձի հերացայմը չրիր, թուն կիտես ես իշտ նեղությունները անցա, մեկ կատ չի հետակը կրվեցար, զունգի ծավունեի, չսիր զունգդ ինչպես է, կլխու ծավունեի, չսիր որ կլխու ծավը ինչպես է, շատ լավ կույր եղբայր, ամենայն խոնարությամ, ներեի այսի մեզ մեղկերս, բայց ես կեզ արծումը ունիմ, այս անսնող ամսվա մեջ թուն քանի հոգի երացայն պացիր, թուն քանի հոգիով հետակը կրվեցար, թուն քանի դուն այցելեցիր, թուն որու ծավերուն մասնագից եղար, և արդոնեցիր, որ ուրիշիմը կլուխը ուսերուտ վրա թրվի, քար լրություն գդիրե։ Գիտեք ինչու համար, պարկազով, որ քիչ են այսպեսիները, բայց բաճար այն է, որ իրենք զիրենք համոզած են կամ խապած են, որ ամեն բան իրենց համար պետք է ըլլա, պետք է այցելին, պետք է ասլլա, անլլա, և իրենք պազգատորին վրա պետք է նստին, մեկ կոմը պեպսի, միս կոմը չիպս, և ամեն բան իրենց համար պետք է ըլլա։ Հիսուս այսօր գսե, որ ես ծառայություն ընդունելու չեգա, ոչ մեկ ագնգալություն, ես ծառայելու եկա, նախացերնող գուզեմ ըլլալ, առաջին քայլը գուզեմ առնել, ինչ որ գուզեք, որ մարդիկ ձեզի ընեն, թուքալ անոնց, ասի սուրքիքեն է, եթե ոչ սուրքիքեն է, թուքալ անոնց այնպես հրեք, իսկ նայեցեք ասարդահայդության եգուր և մի ապշիր, այսինքն իմ ուղեղը սկսարի, Հիսուս ասավ, ես ձեր մեջ սպասավորիմը բես եմ, այսօր մանգաբարդեզ ավարդողներուն ալ, կլխար կտնեն գոր, հակուս կհակսնեն գոր, գիտեք, և այսօր մանգաբարդեզ ավարդողին է չես կնար խոսիլ, մանգաբարդեզ ավարդեր է, և ծառայի այդ հոգին չի գա, մանգաբարդեզ լուրունիստուն ես, մանգաբարդեզ ավարդեցի, մենք սիրելներ, ոչ թե մանգաբարդեզ ավարդեցինք, մենք պամը չավարդեցինք, և Հիսուս կսե, որ ես ձեր մեջ գարսոն եմ, սեղանին կով գգենամ, և ձեր հրահանքին գսպասեմ, ինչ կուզեք, չուր, երագուր, հաց, ես ձեր մեջ, եթե Հիսուս սա չլար, բիտեսենք, որ անիկա բետրոսը սա, բողոսը սա, և այլն շվարեցան, ասի Հիսուսի խոսկերն է, ես ձեր մեր ծառայեմ ես եմ, և Հիսուս սորվեցուց սա, որ ծառալալը խոսկ չէ,
իրական ծառան իր սերքի մեջ միշտ ղենչակ կունենա, փեշկիր անցերոց գդոր կունենա, ասե իրական ծառան։ Եվ հավատացյալներուն ոտքերը գլվա, ոչ թե գգդրե, հավատացյալներուն ոտքերը գլվա եւ գսրպե։ Ծառա, ծառայելը երևակայություն չէ, խոսք չէ, օդի մեջ գուդակված բարեր չեն։ Կորզնական ծառայության մասին Հիսուս խոսեցավ։ Անդամներս եկեղեցի մեջ իրարու պետք է ծառայենք Հիսուսի հոգիով։ Ինչպես կրնանք մենք եկեղեցի մեջ իրարու ծառայել։ Դարձյալ համարներու վրա հիմնված ես միայն բարերը պիտի արտասանեմ քաղցրությունով։ Իրարու համբերելով, ազնվությունով, իրարու պատվելով, հյուրասիրելով, մեկս մեկ մերանցեն լավ սեբելով, խաղաղություն սփրելով, Երանի խաղաղություն ընողներուն, ոչ թե փոթորիկ բերողներուն, խաղաղություն սփրողներուն։ Միապանությունով ծառայել, հեզությունով ծառայել, ներելով ծառայել, զոհվելով ծառայել, քաղցր լեզվով ծառայել, մեր անցերուն շահը չփնտրելով ծառայել։ Եմ մանավանդ զիրար քաչալերելով, իրարու ցերքերը փարսացնելով։ Չեմ գիտեր, երբ էր վերջին անգամ Թուն այս ընտանիքի մեջ մեկումը կնահատեցիր, քաչալերեցիր, գամ անցյալ ամիս, գամ դարիմ առաջ։ Եվ այսօր ես մի դնեմ անիկա, ես կուզեմ կնահատել ձեզի, հուսալով որ գշարունակեք։ Երբ վերջին անգամ փեմը ծառայողները, երկ առաջնորդողները, բատկան փերողները կնահատեցիր, ոչ է ծերնվեցար, այլ հերացայնով մեկ կոմ արիր, ասիր, եղբայրներ, չեք կնար, որքան կնահատեմ այդ զոհողությունը, որ գնեք, 10-15 ժամ, հակառակ որ ցերկլխում վրա հայարավոր նյութեր գա, եւ անկուն գիշերներ, որ արդու բատկամ դակ, ով կնահատես վերջին անգամ։ Նայեցեք, այս երգիրը, որ մեջ կապրինք, ես աբրած եմ, կնահատելու նշույլը չի գա այս երգիրի մեջ, բայց մենք եկեղեցի ենք, Աստծո դունն է ասի գա, մենք դարբեր ենք, դարբեր պետք է ելնանք։ Անցյալի ներկայի բոլոր վարչական եղբայրները, որոնք իրենց դգարություններով, ցախողություններով ամեն չանք տապեցին, որ եկեղեցին գանքում մնա, երբ վերջին անգամ կնահատեցիր։ Մասնաճյուղի առաջնորդները երբ կնահատեցիր, անցյալի, ներկայի, գիրակնորյայի ուսուցչուհիները, բադանյացը, երդասարդացը, քույրերը, երբ կացիր եւ ասիր, քույր եղբայր, Աստված օրհնե քեզի, աս հավատարմության համար։ Որ ծնողքը օրմը գիրակնորյա ուսուցչուհի մդուկ մը շոկոլադ արավ, զադիգին հավգիտե շոկոլադ արավ, Քրիսմսին ուրիշ նվեր, ասելով քույրի գուզեմ կնահատել, որ իմ զավգիս թուն ամեն շաբաթ կպատրաստես, կթասավանդես։ Երբ էր վերջին անգամ թաշնակ նվակողները կնահատեցիր, ասիր, քույրեր, երկի եղբայր չունենք հիմա, շնորհակալ ենք, որ թաշնակ նվակեք, չորեք շաբթի արդու, հինգ շաբթի իրգուն, գիրակի արդու։ Ես իրենց կաղապարմ ունիմ աս թաշնակ նվակողներուն, մեկ ամիս մի կակ, որ վեց էր արժեքը պարսանա,
Թո երկ առաջնորդողը չարչարվի, սխալը սկսի, փարսենը սկսի, փողացայնը սկսի։ Անկերեն գսենք for granted կառնենք։ Գիտեք ինչու համար հոգեբանությունը այս է, պետք է զարայվիմ։ Ըստիված են նվակելու։ Ըստիված են այս հոգեբանությունը քնահադել աստվածային է։ Կնահադանքը եկեղեցին գրակ կուտը արտություն կբերե։ Ես շողոքորտության մասին չեմ խոսիր, ոչ էլ շփացնելու մասին կխոսեմ։ Այլ կխոսեմ կնահադանքի մասին։ Մենք որպես ընտանիք չենք գիտեր։ Գիտեք առաջին երկու զավակներում որ բերբերություն կսորվիս։ Բայց ուզեցինք սորվիլ, որ ինչպես մեր ընտանիքը, մեր զավակները ավելի լավ կրնանք կրթել։ Լիպայանի մեջ չարություն ունեն, գծեցես, կաշին կհանես, ամեն բան կրնաս ունեն, բայց ուրիշ տեղեր չի կար լերանի գա։ Եվ թասիարակը, ուսուցիչը հետևյալը սովեց, սա դասը քնահադանքի թիմած մեկ անգամ զավագիտ խրատ տուր կամ հանդիման է։ Եթե մեկ անգամ կհանդիմանես, 10 անգամ կնահատեիր։ Մասի ռումպի բեսեգա։ Մենք Լիբանան ի՞նչ կնահատել, ի՞նչ բան, զարք բաբա զարք։ Մենք ադե մշակույթը ադի սորվել ծերը մեզ։ Բարգացիր զարք, բորական չէ, բաղցուր։ 10 անգամ պիտի կնահատենք եղել, մեկ անգամ պիտի հանդիմանենք։ Գամ օրական պետք է ամուսիններ իրենց դիգիններուն 7-8 անգամ ցերկով իրենց ուսին վրա կնահատեն, թփնան։ Եսալ եթե օրը մորսա 7-8 անգամ իրեն ողջակուր ելփան, վերջին վարգանի միտքս կուկա, գսեմ 1 2 3 4 5 6 7 8, ավասիկ ողջակուր եցի թբաքեզի։ Ուզեմ կնահատել բատկամներ արսանագրող եղբայրներուն համար, եթե գտեսնեք փարսախոսի ցայները, գործիքները, նկարները, վիդեոկլիպները, էդիտները, երբեր վերջին անգամ մեկ ելավ քնած աղբոր մը պատուկ տվավաս եղբայրներուն, սավ աստված օրդնեցեզի։ Ամեն անգամ որ գուկամ նախանցով գլեցվիմ, այսինքն գործում ես իրենք Տորոնտո բերել։ Այնքան հավատարիմ են։ Երբ կնահատվեցան ասում։ Չէ, ստիպված են գալու։ Ո՞վ են որանում։ Արդեն պետք է ըլլա։ Ասի Քրիստոսի հոգին չէ։ Հիսուս ասաց փաներ չսորվեցներ։ Ոչ աս Սուրբ Հոգին կործն է ասի։ Խոանոցը սպասավորողներն, որոնք ամեն երագի սուրջ գայթայթեն, ով գկնե, ով գեպե, մի քանի օկիներ դեսեր եմ ես, բայց ով կնահատած է այս սրջեպները, բայց նորեն իրենց գուզեմ խրատ տալ, մեկ ամիս սուրջ մի պանենեք, գիտեք ինչ մի դլամ վարը, ուր է սուրջը, առաջ կուտան են գպերեին, ինչու գիտեք, ինչու այդպես կսեն, ստիպված էին ընելու, այս կաղապարգա, չեն գրնար չնել, ով սա, ամեն մարդ ազատ է, ուզեհետը չներ, բայց Քրիսոսի սերը ձարայել կուտա իրենց, բայց գկնահատվին, գկնահատվին, Քրադունի մեր պաշտոնյաները, քանի անգամ կնահատված են, ով քաչալերած է իրենց, որ այսօր 25-30 տարի է Լիբանանի ամենեն քեղեցիկ քրադուն ունինք, հարավ, հյուսիս կուկան Սուրբ Գիրքը կնեն, տրացի երկիրները, օր մեկը կնահատած է, անոնք պաշտոնյա են, կնահատել սորվինք, կնահատել։ Ուզեմ կնահատել բոլոր հավատարիմ
եղբայր քույրերը, որոնք ամեն գիրագի կամ ամեն ժողովներու իրենց ներգայությունով կքաչալերեն, ասալ ծառայություն է, ներգայությունը ծառայություն է, հու քալովդ մյուսը կքաչալերվի, քաչալերել ծառայություն է, բացակայությունը ծառայությունը թատրած կնկատվիս, ոչ թում գործնվիս, ոչ ալ ուրիշին օրտնություն կլաս, քանի որ ծառայությանը ծառայությունը յետ գեցար, ինչ կարևոր կործեր ունեիր, ասված գիտե միայն, դերը օրդնե բոլոր հավադարիմ ներգա եղողները, որոնք հնազանդին դերոջը խոսքին, որ գսե մեկտեն ժողովիլը մի թողուկ։ Քնահատելի են բոլոր անոնք, որ իրենց նյութականով, դալով նեցուկ կգենան եկեղեցի զանազան, կործերուն, արաքելության և ծախսերուն։ Քնահատելի են բոլոր անոնք, որ անգերձ աղոտկով, վարակյուրին ետև, մի հենգաղոթեն և գսիրեն այս եկեղեցին, և այս եկեղեցին հաջողությանը համար գաղոթեն, պապակնին աստծո կործն է։ Օրմը դղամը մամային բիլմը պերավ, դիշկում արը չեմ իշեր, ասենք $200, մամային սա, մամա սավ նայիր, խոդը գդրեցի, դունը այս գործերը արի, սազներ դրի, շալգեցի, լվացի, ոտոտ ասրի, անրի, գիտես, ասինք ասունք բելես չլլար, աս ես հաշիվրի $200 ելավ այս ամիս, հաջիս կուդաս, մայրը իմ աստուն խոհեմ, շատ լավը սավ դղաս, հարդ չէ ադիկա, եմ մայրը թուղթ մադի դարավ, Եվ սկսավ, առաջին, կեզի ինը ամիս գրեցի, կրվեցավ, այսկան $100. Կեզի երկու տարի գատ տվի, գատին ծախսերը, թուրսեն, ներսեն, կարևոր չէ։ Կեզի կաշված գերագուր, պյուրե, բեյբի ֆուդ, շուգայի վրա ամենել լավ սննդարար բաները, հաշի վրա կրեց։ Հակուստին ծախսերը կրեց, առաջին դարեգանին հակուստ, երկրորդ դարեգանին, Գոշիգի ծախսը, Կուլբայի ծախսը, բոլորը կրեց։ Թբրոցական ծախսերը, բդույդի ծախսերը, պիանոյի տասը, լողալու տասը, պիցաները, որ շուգային կնվեցավ ճամփուն վրա, համբերգերները, որ կնվեցավ, բոլորը կրեց, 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 կրեց։ Եվ օրմը եկավ դուղուն, ասավ, դղաս ասավ, ինչ էր բարդկս, $200 մամա, սիրով դղաս, ասալ իմ բիլս է, $25,000, եթե գարելի է, երբ որ ուզես վճարել, բայց ասալ իմ բիլս է, իմ գոմես, չը կնահատելու հոգի, գուդ է, գխմ է, Կիդակիտ չէ, ով մեծուցեր է, ինչ եղերը, հա, շորիկները մործա։ Շորիկները զախսը մործանք։ Կնահադել, կնահադել։ Ասծո պարկ ուդամ և այս կնահադանքին գարևորակույն, Քնահատանքի գետը դեր Իսուսի գերտը, որում գվայել է պարկ, զորություն, իշխանություն, մեր շնորհակալությունը առասված, որ առանց իրեն ոչինչ չենք, առանց իրեն արժեքը չունենք, առանց իրեն փրկություն չունենք, առանց իրեն մեղքեր ու թողություն չունենք, որ մեզի համար բնակարաններ պատրաստած է, ոչ թե միայն այս կյանքի մեջ մեր վրա գսկե առաջնորդ է, այլ մեզի մնայուն բնակարաններ կպատրաստե, բոլոր փառքը իրեն կվայելի, ամեն բան իրեն կբարդինք։ Այսօր նաև կուզեմ ասել, որ եղբայրության եկեղեցիներու հիմնադրության 95 տարիներ անցած են։ Գիլեգյո, Գիլեգիա, Հելեբ, Լիբանան, և Աստված այս 95 տարվա մեջ
եղբայրության եկեղեցիները ծորերը անցուց, փոթորիկները անցուց, դժվարությունները անցուց, բայց հազարավորներով փրկություն եղան, ավետարանը կառուցվեցավ, ես այս եկեղեցիի մեջ փրկվեցա, այս եկեղեցիի մեջ կոչումը սարի, ինչպես եղբայրության եկեղեցին ես հարգանք չունենամ եւ բարդական չսկամ, եւ ինձպես հայրավորներ, հազարավորներ, աշխարի չորս կողմը, եւ այսօր 20 եկեղեցիներ կծարայինք, Հայաստանի մեջ սկանչելի համակումար ունեցան, եւ Լիբանանի համար գաղութեն, եւ դարբեր եկեղեցիներու համար գաղութենք, եւ Աստծո շնորհքով, եթե դերեկը իր քալու շացնե, իր շնորհքով, իր զորությունով, իր առաջնորդությամբ բիլի շարունակենք, իր պարքին համար։ Եվ այս համարով գուզեմ վերջացնել, գսե, ուստի իմ սիրելի եղբայրներս, հաստատ եղեք, անշարժ գեցեք, եւ ամենադեն ավելցեք դերոճը քորձին մեջ։ Ինչու՞, քիտնալով, որ ձեր աշխատությունը բարավ չէ դերոճմով, Աստված օրհնե բոլորը դալ։ Շնորհակալություն։